Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է բարձրացին։ Ջեզրայի հայության ներկայացուցիչը մարտահրավերները Ռասուլային։ Հայերու հանդեպարածը, եթե ցեղասպանել չէ, հաբային չեն եւ զաթուն արան։ Նախ պետք է հասկանան, որ ցեղասպանության զոհը միայն սպանվածները չեն, Էդիտա Քզոյան։ Օլիմպիական վարգանշային մրցաշար Արթուր Բազյանի երկրորդ հաղթանակը։ Շանազնավային Լոդեգ Մյուզիկլի Երևանի օպերայի թատրոնի փեմեն ներկայացուց յուրատուկ նկար Չետակյանքին պատմությունը։ Ռասուլային Հասեչյանի անգյուսի շրջանը գտնվող Թուրքիայի կողմեն օգոբացված Արևմտյան Հայաստանի սահմանակից գյուղաքաղաք մներ։ 2015-ի ցեղասպանության ենթարկվեց հայ ժողովրդի ապաստաններին մեկ, ինչպես դեր զորը։ Հանքագործել ասնահատակած նախակրթարանը նաև հակական եկեղեցին Սուրբ Հակոբը, որում խնամատարությունը ստացնած էր եկեղեցվո թաղականությունը, գլխավորությամբ դոկտոր Հովանես Աթաջյանի։ Նախքան ծուրիական պատերազմի 2011-ին հայ ընտանիքների թիվը կհասներ շուրջ 14 ընտանիքի, որոնք հետ ցեղասպանության այնտեղ հաստատված էին ու խաղաղ կյանք մգաբրեին։ Յուրաքանչյուր ուրաբահի կապը հովելով ոմանք որպես արեստավորներ, ոմանք հողագործության գործին նվիրված, ոմանք էլեկտրական գործիքների նորոգությամբ զբաղված։ Կանաք Տանդիգինյան իրեն ձավակներու հայցի դաստիարակության զբաղված, իսկ ոմանք ազգային վարժանենես ուշտության ասպարեզի նվիրված ունեին ամենահին ու փորձառու տեղագործուհին Սրբուն անունով, որ զանազան փույսեր օգտագործելով տեղեր ու պատրաստություն կկատարեր։ Հոդատնշանակությունը կրնակարդարվեց Միաթիվին գայքը։ Վրաստանյա թիմին գներգացնե ցուկլերակրող գրող վելուզաբան Նևզատոնայի թուրքերեն եւ քրդեն լուստեսնող եգլեզու թիլոփ գեղարվեստական ամսրագի մեջ հրապարակված համիդյան 24 ապրիլ խորագրով հոդված են հատվածը, որտեղ օնորան գարջևանփոփ անդարձած է Թուրք Սուլթան Աբդուլհամիդ II-ի ժամանակաշրջանը մինչև 2015 թվական հայերենի իրականացված ցեղասպանության ընթացքը հայերու նկատմամբ իրականացված ցեղասպանական քաղաքականությանը եւ գործողություններուն։ Իթաթիլ Աբդուլհամիդի ճանապարհը միութի վարաչադիմություն կուսակցությունները հայ հեղափոխականներու հետ միասին կդիմանալ Աբդուլհամիդի բռնակալությանը։ Միութի վարաչադիմության կոմիտեն, որ 13 թվական հունվարին հեղաշրջման արդյունքը հերացավ իր հեղափոխական քիծեն որպես իշխանության միակ կուսակցություն, հլալու Աբդուլհամիդի Արևմտյան Հայաստանը իսլամացնելու նպատակով հայերու եւ քրիստոնյաներու վերացնելու քաղաքականության հետևորդը։ Ըստ Հակ Զաֆերտունյանի, միութիան վարչադիմության կոմիտեն թրքացված էր ծրագրին 2011 թվականը եւ մեծ վեզիր Մամուս Շևքի Սպաունթենի յետ անլոկ հապարախոսությունը, որան Օսմանիզմը տեղափոխված է Թուրքիզմ, եզակի եւ դարձած է պաշտոնական։ Հայերը Տիրախեն դարձա 2014 թվական 02 օգոստոսին եւ ծրագրվեցավ Գերմանա-Թուրքական դաշինքին պայմանագիրը։ Ես ամփոփ ներգրավեցեմ 14 թվական օգոստոսին մինչեւ 2015 թվականի ապրիլ 24-ն ընկած ժամանակահատվածը։ Հատոր մասին կրնակարդարվեց Նյութիվին գայքը։ Ծրագրողներից հանդիպանատեն հայրու ցեղասպանության թանգացիտուտի տնօրեն Էդիտա Քզոյանը շատ է, որ այսօր գապրինք թվային տեխնոլոգիաներու թարը հնարավոր չէ թուրք հասարակության իզոլացված բահել իրական փաստերու վրա հիմնված պատմութեն է։ Ընդհանրեն համացանցով թեթևորման արդյունք մգալի է գարթալ ամբողջ ճշմարտությունը հայրու դեմիրականացված ցեղասպանության մասին։ Մեր անգլիան հրապարակումները հնարավորություն կուտա մեծապես ընդալելու մեր ընթերցողներու թիվը, նաև մեր գայքի միջոցով պարբերաբար գիտա հարամաչել տեղեկատվություն կտրամադրենք։ Նշնավոր օգակը կգործեն նաև Թուրքիայով եւ հիմնականը մեր բոլոր նյութերը կթարգմանվին ու ազգեպ նաև կտարածվին։ Նշնավոր թանգան ամեն դարի գուքա Թուրքիա քաղաքացիներ, որոնք այցելել են թանգան եւ այդ միջոցով կձանթան իրենց պատմությանը։ Շատ կարեւոր է նաեւ ուշագրություններու տպագրությունն ու թարգմանությունը, քանի որ ատոն գրված լալով ամուսնապես ցեղասպանության վերապրածներու կողմեն հատեության եւ խորհրդային տեսանկյունից հայ դեմ իրականացված ցեղասպանությունը ավելի լավ հասկանալու համար խիստ կարեւոր է նաեւ իրենց ոչ-ժողովրդ պետության քաղաքացիներու համար քանարավորություն կուտան հասկանալու ցեղասպանության միջով անցած զոհին ճանապարհը, տեսնալու զոհին կողմը ներգաց ող ուճրագործին։ Հատվածի շարունակությունը կրնակարդարվեց Միաթիվին գայքը։ Եվրոպայի փոխախոյան Արթուր Բազյան երկրորդ հաղթանակը տարավ Թայլանդի մայրաքաղաք Փանգոգի մեջ անցկացվող բռնցքամարտի օլիմպիական վարգանշային մրցաշարին ատեն։ 57 կիլոգրամ քաշային գարկի 1.16 եզրափակիչը Արթուր Բազյան բարդությամբ մատնեց Հորդանի ներգաղթիչ Հուսեփ Հաշաշին, որակավորման փուլը Արթուր Բազյան հաղթած էր Մարոկո ներգաղթնուղի Մադազոլին։ Օլիմպիական վարգանշային մրցաշարը գավարտի հունիս 3-ին հայ բռնցքամարտիկները թերևս ունեն Փարիզին օլիմպիական խաղերի ուղեկիր։
Շատերը շարնազնավոր են գճանչնան, որպես մեծանու շանսոնյայի հազարին ավելին սիրված երկերի հեղինակի, պայլուն կատարողը և անգրգնելի արդիստի, ծակեն կչերը գիտե, որ ազնավորու ներ մյուզիկլ ները կրած։ Ասպաս տպաս հայտեց Ալեքսանդր Սպենդերանին անվան օպերային և Պալեդին ազգային ակադեմիական թատրոնը շանսոնյայի հարյուրամյակին արդի մայիս 24-ին ներկայացնելով անորքունեղ ու տպավորիչ Լոդերիկ մյուզիկլը։ Ազնավիրյան յուրահատուկ գերաշտությամբ հեմադրական քերեցիկ լուծումներով, վարդերասանական խաղով, քունագեղ ու պայծառ զգեստներով մյուզիկլը կպատմի 17-րդ դարին ֆրանսիացի նկարիչ Post-impressionism-ի ներկայացուցիչ Անրի Տուլուզ Լոդերիկի մասին, նկարչի, որն ապրած է 100-ից հետաքրքիր, բայց և դխուր և տրամադիր կյանքով։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։